Հայաստանի հնարավետ է կոնսենսուսի կառուցման բանակցային սեղան ձևավորել, որտեղ բոլոր քաղաքական ուժերը կհավաքվեն, կքննարկեն այն կարևոր խնդիրները, որոնք նախանշվելու են Հայաստանի համար բացվել ուծել։ Այն ժամանակ հարցը գալիս էր, թե արտահայտ ընտրությունները անել մեկ օր հետո, թե մեկ շաբաթ հետո, թե մեկ տարվա ընթացքում եւ այլն, ասել եմ, ինչ կորոշեմ, դա էլ կլինի իմ համար ընդունելի եւ լեգիտիմ, քանի որ դա քաղաքական բոլոր ուժերի համաձայնությունն է, ինչքան ու հասցնում են պատրաստվեն եւ անել։ Այս գործընթացի մեջ դիտարկել եմ, ես այսօր եմ համաձայնում, որ այսօր էլ ուժ չի այդ տեսակի մի նախաձեռնություն տեղի ունենա, որտեղ բոլոր այս խնդիրները կքննարկվեն, կկայացվեն որոշումներ, որոնք քաղաքական ուժերն ու միավորումները իրենց ստորագրություններով կամրագրեն պայմանավորվածությունները, եւ ես դրանք կգործան։ Իսկ ինչի՞ չորոշել, եւ այսօր դրությամբ այդ տարօրը, չգիտեմ, ապրիլի այսօրը կամ չգիտեմ մայիսի այսօրը կամ չգիտեմ մարտի այսօրը տեղի ունենալու ընտրություններ, եւ դա բոլորի կողմից համաձայնեցված է։ Իրավիճակը փորձային դեպի դրական նայելով, դրականով բոլորս անուն Հայաստանի Հանրապետության զարգացման հնարավորությունները, որտեղ գիտակցում ենք, որ արտահայտությունները շատ կարևոր են, դարձնենք ոնց հերթականը։ Երբ որ լինում է հերթական ընտրությունը, բոլորս օրը ժամը ամիջի գիտենք, չէ՞, պատրաստվում ենք։ Հիմա եթե գիտենք, այդ օրը լինի, ապա դրանը հասկանանք, կհասկանանք, թե ինչ պետք է հասցնենք միջև այդ օրը անենք։ Հիմա այս ամենի չի մեջ, եթե մենք կարողանում ենք բանակցությունները լուծել, եւ այստեղ գալիս է այն ամբողջ գործընթացը, եղավ հայտարարություններ օգոստոսի 17-ին, դրա վրա այլ ինստիտուտները կամ այլ իշխանության լիազոր ներկայացուցիչը իր հայտարարությամբ հանդես եկավ, ինչ որ ցած ձգվածություններ, բայց դրանից հետո ոնց որ թե կարողացավ գնել գործընթացը, որ ավելի շատ բանակցային է նման, եւ ոնց որ թե մենք զգում ենք ավելի դրական եւ ոնց որ մարդիկ ցանկանում են հարցեր լուծել։ Բավականին երկար ժամանակավորություն ոչ մի արձակագիր։ Ես ունեմ հասկանալ սահմանադրական, իսկ հիշում եք, երբ որ եկավ իշխանության, ասեց, որ այդպես չի, որ ես լիազորություններ չունեմ, ինձ ինքը Արմեն Սարգսյանը ասեց։ Ուզեմ հասկանալ, այն ամենայն սահմանադրությունն է նեղում, որ բավականին պասիվ է, շատ կարևոր հարցերում չի արձակագրում։ Բան լիազորությունները, լիազորությունների դաշտը թե խախտված չի, ի՞նչ մասն։ Ինչու պասիվ ես, այսինքն որ լինի, դա շատ կարևոր իրադարձություն է դերերում, որ ինչու չի արձակ։ Օրինակ, ասենք երկրորդ նախագահի ձերբակալության կապած ոչ մի արձական, ոչ մի խոսք։ Միչեւ որ պարոն Բաբլյանը չհանդիպեց համատրական փոփոխություն անցումային դատարան, ոչ մի խոսք, այսինքն էս ընդ դեպքեր չէ՞ որ պիտի նախագահը դիրքորոշում հայտնի, չէ՞։ Չէ, դեպքը չի, որտեղ դրանք մենք ունենք երեք իշխանություն, չէ՞։ Լիազորությունները այդտեղ գործադիր, օրենսդիր, դատական։ Ահա մենք ունենք իրենց պատասխանատվության խնդիրները։ Այդ ինչ խանությունները պետք է աշխատեն։ Ոչ շատ ուրախ եմ եղել, որ գործադիրը ինչ-որ բան արա, օրենսդիրը իրան, որը վերահսկողության նաև գործընթացը սկսել է։ Եվ ամենուր նախագահ չեն ձերբակալում, չէ՞։ Չի եղել այդպիսի բան։ Իսկ դրա հետ կապված նախագահը կարծիք պիտի հայտնել, թե ոչ։ Չէ, չպիտի հայտնի։ Եվ եթե լինի կներեք նախագահ, համաձայն պատասխանատվություն։ Այո, ծառայական փոփոխության մասին է հանրապետության ցանկացած քաղաքացու արժեք, որ որևէ մեկի հանդեպ չխախտի համաձայն։ Երագույն հրամանատարի մասին խոսքը։ Որևէ քաղաքացու, երագույն հրամանատարը այսօր կլինի Նիկոլ Փաշինյանը, եթե ունենanak ռազմական ցինել։ Կներեք կամ կարդում ենք համանատարությունը եւ հասկանում ենք այդ տրանսֆորմացիա մեջ ապրում ենք։ Այմա բոլոր քո հարցերը, Տանջելա ջան, գալիս է հին ստերոտիպներից։ Բացարձակ, ինչի՞, ասի միջև ազգային ժողովի նախագահը չի խոսում այդ թեմայից։ Ազգային ժողովի նախագահը խոսում է իր օրենքի իշխանության ներկայացուցիչ, մենք դա հասկանում, որ դա իշխանության թեմա։ Կասես նախագահն որ իշխանության թեմն է։ Դա իշխանության թեմա է, երբ որ խոսում ես առանձնահատկությամբ որևէ խախտում եղել այդ պարագա։ Այո, խոսում են դրա մասին, որ պետք է անհրաժեշտություն կա սահմանադրական փոփոխություն հրակալական։ Դու դեմ ես խոսքի ազատության։ Մարդ իր ամչունը իր կարծիքը ասի։ Մարդը չէ, մարդը ասել է, եղել է, որ պատասխանատու մարդն էլ ասել է իր կարծիքը, եղել է գործընթացը, որտեղ խախտում ավա հարցերը։ Մենք այսօր ունենք նույն համառարության, թե ոնց կարելի է սահմանադրական փոփոխություններ անել։ Գործընթացը չսկսած, որևէ համառարության կետ չխախտած, ինչի մասին պետք է խոսենք։ Մեր համառարական իրավունքն է, համառարության մեջ որ մենք բոլորս ապրում ենք հին ստերեոտիպների մեջ, այո, եթե բարձրացած չլինեն, եթե բարձրացած չլինեն, ես վստահ եմ, որ այդպես չէիք ասի, հակառակը պետք է ասեք, այ շատ լավ ուրախ եմ։
անցումային արդարադատության մասին պետք է խոսա արդարադատության նախարարը, մեկ է դատական իշխանությունը, որ ինձ դա վերաբերում է։ Ես շատ ուրախ կլինեմ, որ դատական գլխավոր իշխանությունը իր կարծիքը ասել, ինձ չի թվում, թե իր հարցը կարելու սահմանադրությունը Նիկոլ Փաշինյանը։ Հակառակը Նիկոլ Փաշինյանը, եթե այդպես ցանկանար, ամեն ինչ կանեին, ասենք օգոստոսին ընդունություն էր տեղում դնել, կամ չգիտեմ հունիսին։ Այդ ժամանակ ասում եմ լրացավ ազնիվ ծրագիրը ներկայացել է, գործընթացել է, որ բոլորը կարողանան հավասար պայմաններ ունենան, կարողանան ժամանակ ունենան պատրաստվել նախապատրաստ ունեցած ընտրություններին ասում։ Ես ցանկանում եմ տեսնել այն երկիրը, Հայաստանը, այն երկիրը, որտեղ ամեն հայ հասկանա, որ դա իր երազանքների երկիրն է։ Եվ եթե իր մարդու երազանքը նա է, որ ինքը ձևավորի քաղաքական միավոր քաղաքական կուսակցություն, ինչու՞ մի բան գա, բոլոր օրենքների անպատասխան կարողանա իր հայտը քաղաքական ներկայացնել ընտրությունների ժամանակ անորոշությանը, ստանալ քվե եւ գալ իշխանության կամ չգիտեմ մասնակցել իշխանության խնդիրների մեջ, աստված թող դա այդ երազած Հայաստանը տեսնենք։ Հանրությունը ինքը կգնա ապի։ Մարդկանց ցանկությունը ես կարող եմ ընդունել, ես քաղաքական մարդկանց քաղաքական ցանկությունը կամ ուժները ի գիտություն միայն։ Ուրախ եմ, որ ավելի շատ խոսքը գնում է ընտրական պրոցեսով, որևէ մի բանին հասնելու կամ թե այլ գործողություններով։ Այս համար իսկապես ուրախ եմ։ Հնարավոր համարում է կոնսոլիդացիա։ Ռեալ է իրատեսական է, որպես քաղաքագետ եւ մարդ։ Ուստի մեջը մարդիկ կարող են ինքը հիմա այն։ Ունեք ՀՀԿ-ն։ Չգիտեմ, կա բանը, ինչի է սուրը։ Չէ, ուժերի մասին։ Մարդիկ ռեալ ուժերի մասին։ Այդ մասնիկը նույնիսկ ես էլ ինձ միջև գալա, այսպես հերոսով ընթերցում է բանը։ Այն նույնիսկ իր նախադասության մեջ ինքը տալիս է իր պատկերացած շրջանակը։ Մարդիկ, ովքեր իմ հետ աշխատել են, ես չգիտեմ, ովքեր իր հետ աշխատել են, այդ մարդկանցը պետք է հարցնել։ Ռեալը, ոչ ռեալը, ի՞նչ է լինելու, դա այդ մարդկանց խնդիրն է։ Ես այլ ինչպես հույսով եմ, որ մենք ունենալու ենք քաղաքական ընտրություններ, դրա համար ասացի, որտեղ իս տեսլական են ներկայացնելու Հայաստանի զարգացման։